Մհեր Բաղդասարյանը եւ Արաղազարյանն իրենց օցի լեզու հաղորդման շրջանակներում անդրադարձել են Զանգիրասեմ հաղորդմանը, որի հյուրն էր բլոգեր Վիլենան։ Մհերը բավականին կտրուկ քննադատությամբ է հանդես եկել, նշելով, որ մեղադրում է Արմենիա հեռուստաընկերությանը, որ հրավիրել են Վիլենային։ Ըստ նրա, հաղորդումը պարզապես անգրագիտության մասին էր։ Մհերի խոսքով ինքը չի մեղադրում գրիգին, ով վարում է այս հաղորդումը, սակայն չի կարող չմեղադրել հաղորդման պրոցեսորներին, ովքեր դեբիլությունը հանրայնացնում են։ Զարմանալի է, որ TikTok-ի աշայի ապուշությունները տեղի են ունենում ամենադիտվող հեռուստաալիքի Prime Time-ում։ Մեղադրում եմ, որ ամենադիտվող շոուներից մեկը 30 րոպե անգրագիտության մասին էր։ Այս դեբիլները որտեղից են ծնվում։ Ինչպես է վերան Վերանվանվել։ Մեղադրում եմ Արմենիա հեռուստաընկերությանը, որ Prime Time-ի ամենահայտնի շոուներից մեկը, ամենադիտվող շոուներից մեկը 30 րոպե անգրագիտության մասին է։ Ընթացքի ժամանակ մեքենայի որ անիվը չի պատտվում։ Հետևի։ Մենակ TikTok-ից դիմեին դեբիլին, հիմա գիտեն նաև հեռուստատեսությամբ է դեբիլին։ 30 րոպե այդ աղջիկը չէր կարողանում կարդալ հարց, հայերեն չէր կարողանում կարդալ։ Ինչ է եղել ձեր կյանքում, որ թույլ եք տալիս նման անգրագետը գա եթեր։ Նպաստում եք այդ մարդու ճանաչմանը։ Միայն TikTok-ից գիտեի այդ դեբիլին։ Հիմա գիտեն նաև հեռուստատեսությամբ։ Այն դեբիլներն էլ, ովքեր չէին հետևում այդ դեբիլին, հիմա ձեր եթերից հետո կգնան դեբիլական ու կհետևեն այդ դեբիլին։ Նշել է զայրացած Մհերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։